Եթե մենք էլ տենց փորփրենք, գնանք 88 թվականին եւ 90 թվականին Ղարաբաղյան շարժման վերաբերյալ Դաշնակցության դիրքորոշումները հələ բացենք նայենք։ Մենք մի հատ տեսնենք, թե ինչի մասին էր այդ դիրքորոշումները, պաշտոնապես արձանագրված։ Ամեն հոյակապ տեսարան է, աշխարհը ոնց որ քոնը լինի։ Մարդիկ եկեցին, կայնացրին ոտի Ղարաբաղը, պահեցին Ղարաբաղը։ Եվ այսօր կանգնեցում են Դաշնակցությունը պիտի Ղարաբաղից հեռանա։ Ինչի՞։ Ինչ է, ինչ ասում, պետությունը չի ուզում, դե շախը։ Հա Դաշնակցությունը պետությունը միայն իրար կհամալրեն, իրար չեն հակասի։ Շամլյանում հիմնական ուժերը կռվող դաշնակցական ուժերն էին եւ հրամանատարությունը։ Իրականում դաշնակցական հենց տեղի խմբերն էլ եւ Հայաստանից գնացած խմբերն էլ կռվել են ինչքան որ կարելի են։ Կռիվը հավերժ է, կռիվը շարունակվում է, որի որ մեր թոռներին, երեխեքին ավելի քիչ մնա կռիվ։ Մեր մեծերը, մեր ընկերները, ավագ ընկերները, որոնցով մենք դաստիարակվել էինք, այս սահմանները գցել էին իրենց արյունով։ Հայրենիքը ես եմ, դուք եք, բոլորն է, մեր շրջապատը, մեր ընկերները եւ այն հողը, որի վրա ապրում ենք, բնակվում ենք եւ բնակվելու ենք։